Արարատի մարզի մասի համայնքի ղեկավար Դավիթ Համբարձումյանը 2022 թվականի մայիսին կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով է ներկայացրել 2021 թվականի իր գույքի և եկամուտների տարեկան հայտարարագիրը։ Որպես անշարժ գույք, համայնքապետը հայտարարագրել է համատեղ սեփականության իրավունքով 2 հողամաս և 1 հասարակական նշանակության շինություն Երևանի Մալատյա Սեբաստիա վարչական շրջանում, ինչպես նաև 1 նոր կառուցված դեռևս իրավունքի պետական գրանցում չստացած շինություն և 1 հողամաս Արարատի մարզի Դաշտավան համայնքում, որոնք բոլորը տարեվերջում պահպանվել են։ Որպես շարժական գույք, նա հայտարարագրել է 2007 թվականի արտադրության Honda ավտոմեքենա, որը նույնպես տարեվերջում պահպանվել է։ Որպես տարեկան եկամուտ, Համբարձումյանը հայտարարագրել է 3,790,686 դրամ աշխատավարձ Մասիսի համայնքապետարանից։ Համբարձումյանը դրամական միջոցներ չի հայտարարագրել, փոխարենը հայտարարագրել է երրորդ անձի պատկանող 750,000 դրամ, $750 և 1,450 եվրո դրամական միջոցներ, որն ինքն է տնօրինում։ Համայնքապետի կինը Քրիստինե Հակոբյանը հայտարարագրել է 5 անշարժ գույք Երևանի Էրեբունի վարչական շրջանում, որոնք տարեվերջում պահպանվել են։ Մասնավորապես, համատեղ սեփականության իրավունքով 3 անհատական բնակելի տուն, ինչպես նաև միասնե սեփականության իրավունքով 1 բնակարան և 1 հողամաս։ Որպես տարեկան եկամուտ նա հայտարարագրել է 1,290,427 դրամ աշխատավարձ Սարգիս և Քույրեր ընկերությունից և 53,000 դրամ այլ եկամուտներ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունից։ Հակոբյանը 100% բաժնամաս ունի Օֆսաս ընկերությունում։ 2021-ի տարեվերջում նրա կանխիկ միջոցները կազմել է 800,000 դրամ։